Այս տարի նոյեմբերի 22-ին լրացավ Հայաստանի եւ Թուրքիայի միջև սահմանը որոշող Ուդրո Վիլսոնի իրավարար վճռի 100-ամյակը։ 2021 թվականի այս օրացույցը պարունակում է 12 քարտեզ, որոնք ցույց են տալիս Հայաստանի եւ Թուրքիայի միջև գոյություն ունեցող իրավական սահմանը, Վիլսոնյան սահմանը։ Այս օրագիրն էլ մեկտեղել է այդ վճռին վերաբերող կարևորագույն փաստաթղթերը։ Գնեք օրացույցն ու օրագիրը։ Իմացեք, որ հասույթի զգալի մասը հատկացվելու են զինվորի տանը։ Վիրավոր զինվորի ապակինմանն ու առողջացքը։Անդրադարձի հյուրը հեռուստամեկնաբան միջեթնիկական հակամարտությունների փորձագետ Նաիրի Հոխիկյանն է։ Բարև ձեզ։ Պարոն Հոխիկյան, մենք բոլորս ծանոթ ենք ձեր բացահայտումներին, որ արել եք իրազեկ քաղաքացի կազմակերպության ղեկավար Դանիել Հովհաննիսյանի քրոջ Արցախյան պատերազմի ընթացքում արված լուսանկարահանումների վերաբերյալ, նկարել էր ռազմական շինություններ, օբյեկտներ, բայց ես ուզում եմ զուգահեռ տանենք մեկ այլ փաստիկապակցությամբ. Արցախում հարուցվել է քրեական գործ Hello Trust կազմակերպության կողմից Թուրքիայի հատուկ ծառայություններին քարտեզներ փոխանցելու վերաբերյալ։ Ինչն է հետաքրքիր, որ այս կազմակերպությունը տարիներ շարունակ Արցախում զբաղվել է ականաձեռնման աշխատանքներով, ոչ միայն Արցախում, այլև Սյունիքում, որտեղ գիտեք ինչ վիճակ է, և 100,000 քառակուսի մետր տարածք է ականաձեռնել Սյունիքում, և հիմա կարծես թե եթե այդ կասկածները կան, իհարկե մենք ոչ մեկի անմեղության կանխավարկածը չեն խախտում, այսուհանդերձ շղթայի նույն ուղակներն են, հա, բրիտանական կազմակերպություն, Թուրքիայի հատուկ ծառայություններ Արցախ և այսպես շարունակ։ Մի քիչ բացահայտում ասվածը այնքան էլ իմ կարծիքով տեղին չի, որովհետև բացահայտում կլինի, եթե ապացուցվի, որ իրականում այն ինչ ես տեսել եմ, ռազմական հանցագործություն է կամ նման մի բան, կամ ազգային պետական դավաճանություն։ Ես երբեք չեմ ասել, որ մենք բռնել ենք այսինչ մարդուն պետական դավաճանություն կատարելիս։ Այո, մեզ համար, մեր ջոկատի համար, անձամբ ինձ համար կասկածելի են եղել այդպիսի մարդկանց, և ոչ միայն այդ աղջիկն է եղել, եղել է նաև բրիտանացի մեկը, այսինքն ինքը ներկայացավ բրիտանացի, գուցե բրիտանացի էլ չէր, որը էլի լուսանկարներ էր անում շատ կարևոր վայրերում, ենթակայանում, ի դեպ այն վայրերում, որը անընդհատ հրետակոծվում էր թշնամու կողմից։ Երբ պատկան մարմինները կհաստատեն, որ եղել է դավաճանություն, ես կարող եմ հստակ կոնկրետ այսպես այդ մասին հստակ գնահատականներ տալ։ Ընդհանուր առմամբ նույն Hello Trust-ը մեր գործունեության Արցախում իմ եղած ժամանակ եւս շարունակում էր իր գործունեությունը։ Hello Trust-ը Արցախում պարբերաբար զբաղվել է ականաձեռնման աշխատանքներով, եւ այստեղ ես այդքան բրիտանական այդ կազմակերպությանը չեմ մեղադրում, որովհետեւ նրանք պարտավոր չէին լինել հայասեր, այլ մեղադրում եմ հայկական անվտանգության համար պատասխանատու, մեր երկրի անվտանգության համար պատասխանատու մարմիններին, որոնք այդքան ապիկար են եղել։ Գիտեք, այլ բառ չկա ասելու, քան ապիկար։ Դուք պետության անվտանգության համար բոլոր ինֆորմացիաները տրամադրում եք մի երկրի, որը երբեք չի թաքցրել իր լավ հարաբերությունները Ադրբեջանի հետ, Թուրքիայի հետ, դուք լավ գիտեք, բրիտանական BP-ն, British Petroleum-ը հսկայական ռեսուրսներ ունի Ադրբեջանում, նավթային ռեսուրսներ։ Լավ գիտեք, որ նույն բրիտանական ընկերությունները Թուրքիայի հետ սերտ հարաբերությունների մեջ են։ Լավ գիտեք, որ Մեծ Բրիտանիան Ռուսաստանի հետ հակամարտության մեջ է, Մեծ Բրիտանիան Ադրբեջանի եւ Թուրքիայի դաշնակիցն է, Ռուսաստանը Հայաստանի դաշնակիցն է։ Եվ հանկարծ Մեծ Բրիտանիայի շահերը ներկայացնող թեկուզ և անունը դրել են խաղաղասիրական կազմակերպություն, ընկերությունը գալիս է Արցախ և ստանում է 10 տարուց ավել Արցախում, 20 տարի, առավել եւս, Արցախում իրականացնում է ոչ այլ ինչ, քան քայքայիչ գործունեություն։ Նայրի, տեսեք, կազմակերպությունը ինքը հերքել էր, ինչը առնվազն տարօրինակ է, այսինքն կազմակերպությունը, որը ունի
տասնյակ աշխատակիցներ հերքել էր, թե ինչպես կարող է որևիցե կազմակերպության ղեկավար ունենալով այդքան աշխատակից հերքել, որ իր աշխատակիցներից որևիցե մեկը, մեկը, երկուսը, երեքը կարող են նման գործունեություն ծավալել։ UNICEF-ի հայաստանյան ներկայացուցչության ղեկավարը եւս մակը հերքեց, թե նա որևէ կապ չունի մեր թշնամու հետ։ Հիմա կարող է ինչ-որ մեկը վստահ ասել, ինչու է Հայաստանի Հանրապետությունը անցանկալի անց հայտարարել այդ անձին։ Լավ, հաշվի առնելով այն, որ Իլհամ Ալիևը Զանգեզուր է իր մեջբերում, իր խոսքերով պատմական ադրբեջանական Զանգեզուր է հրավիրում միջազգային ներդրողների։ Այդ դեպքում դուք գիտեք, որ բրիտանական Asian Mining ընկերությունը պատերազմից դեռ 4-5 ամիս առաջ Կովսականի, հայտնի Զանգիլանի մոտ գտնվող ոսկու հզոր հանքերից, խոշոր հանքերից մեկը գնել է Ադրբեջանից։ Ինչպես է գնել Ադրբեջանից մի տարածք, որը Ադրբեջանին չի պատկանում, եթե չկար այստեղ հստակ կազմակերպված, նախապես պայմանավորված ինչ-որ բան։ Այսինքն մինչև պատերազմը գնել է… Պատերազմից 5 ամիս առաջ, Asian Mining ընկերությունը, բրիտանական, ոսկու արդյունաբերությամբ զբաղվող ընկերությունը։ Սա ի՞նչ ձեր կարծիքով պետք է հետաքննություն։ Ես գիտեք, իհարկե պետք է հետաքննություն անցկացվի, այլ հարց է, որ ամեն օր ինձ մոտ հստակ փաստերով, օրինակներով գալիս են ապացուցելու, որ փաստ համար 1 միջազգային հանրության հետ, միջազգային հանրության ընդհանուր առմամբ եկել է մի դիրքորոշման միջազգային, ես նկատի ունեմ հատկապես արևմուտքը, Միացյալ Նահանգներ, Եվրոպա, Մեծ Բրիտանիայի գլխավորությամբ, չի բացառվում այդ թվում մեծ դաշնակից հորջորջվող եվրոպական երկրները, Ֆրանսիա եւ այլն, պայմանավորվածություն, որ մենք աչք ենք փակելու ամեն ինչի վրա, դուք գնացեք, վերցրեք։ Եվ քանի որ մենք ունենք այստեղ այս տարածաշրջանում այնպիսի ռեսուրսներ, որոնց համեմատ նավթը ընդամենը, չգիտեմ, մի խամաճիկ է, փոքրիկ ինչ-որ մի բան է, խոսքը ուրանի պաշարների մասին է, բնական է, որ մենք պիտի դառնայինք այսպես կոչված միջազգային արդարադատ հանրության համար ոտքի կոխան, այսինքն պիտի մեր վրայով անցնեին։ Այլ հարց է, երբ դու ունես ազգային պետական մտածողություն ունեցող իշխանություն, դու կարող ես այնպես անել, որ նվազագույն կորուստներով դուրս գայիր կամ ինչ որտեղ շահած դուրս գայիր։ Օրինակ, հիշում եք 2019 թվականին, երբ Տավուշի մարզում սկսվեցին անտառահատումների դեմ այսպես մեծ աշխատանքներ, պայքար, մարդկանց էին ձերբակալում եւ այլն, ոստիկանությունը կանգնած էր, մարդիկ ճանապարհներ էին փակում, ոնց դուք մեզ չեք թողնում ծառ կտրենք, որ ապրենք։ Ինչ եղավ հանկարծ, մեկ էլ այդ բոլոր խնդիրները դադարեցին, Տավուշում դադարեց անտառահատումը։ Գիտեք ինչու։ Որովհետեւ մարդկանց, այդ ապօրինի ծառահատումով զբաղվող մարդկանց, որոնց երևի տեսել եք հատկապես մարզերում մեծ բեռնատարներով ծառերը, հաստաբուն ծառերը տանում վաճառում են որպես վառելափայտ, հանկարծ բոլորը մեկ մարդու պես գնացին դեպի քար վաճառ։ Ինչու՞։ Խնդրում եմ, դուք պատասխանեք, ինչպես պատահեց, որ մինչ այդ ոչ ոք քար վաճառից ծառահատում չէր անում կամ հատուկ ենդ, միայն վարդենիսցիները, դե քար վաճառը համարվում էր վարդենիսցիների խոպանը, չէ՞, մինչ այդ ոչ ոք չէր գնում, հանկարծ բոլորը Տավուշը թողեցին, գնացին քար վաճառ, ով նրանց ականջին ինչ փսփսած։ Եթե ինչ-որ մեկը գիտի դրա պատասխանը, խնդրում եմ թող ասի։ Շատ լավ, վերադառնանք մեր հարցին։ Հիմա Ալիևը հրավիրում է միջազգային հանրությանը ներդրումներ կատարելու, իր խոսքերով մեջբերում են պատմական Ադրբեջանի Զանգեզուրում, մեզ սպառնում են պատերազմով, Greece Time-ներ գրել, եւ նաեւ սա գալի դիտարկել այդ ձեր նախորդ ասացի մեջ։ Իրականում այսպես ասեմ, Զանգեզուր, երբ ասում է մեր թշնամին, Զանգեզուրը միայն Սյունիքի մարզը չի, նրանք Զանգեզուր անվան տակ դիտարկում են նաեւ Արարատի եւ Վայոց ձորի մարզերը։ Եթե քարտեզը լավ եք պատկերացնում, դա վերևի մաս է, հյուսիսային հատվածը ներառում է
Ջերմուկ քաղաքի վերևով մինչև իջնում է Արարատ քաղաք, այսինքն Արարատի մարզ։ Այո, այդ հատվածով, այսինքն մինչև Նախիջևան։ Որն է սրա նպատակը։ Ես չգիտեմ, Հայաստանի իշխանությունը ունի այնքան քաղաքագիտական մտածողություն, ես կասկածում եմ, բայց այնուամենայնիվ հուշեմ։ Իրանի նկատմամբ պիտի տեղի ունենա միջազգային լայնածավալ հարձակում։ Ես այդ մասին խոսում եմ տարիներ շարունակ, պատերազմից հետո ևս խոսեցի, պատերազմի ժամանակ 20 թվականի դեկտեմբերի 7-ին ազգային ժողովում։ Ես, այո, խոսեցի։ Զուշացրեցիք, որ հաջորդ իրախը Բայդենի իշխանության օրոք լինելու է։ Եվ հիմա արդեն սկսվել է։ Օրինակ Իրաքում իրանական ռազմական միավորումներին թիրախավորել են ամերիկացիները, Միացյալ Նահանգները եւ Իսրայելը։ Չգիտես ինչու Հայաստանում այդ մասին չեն խոսում։ Միացյալ Նահանգները եւ Իսրայելը համատեղ քննարկում են Իրանի դեմ պատժամիջոցների, ռազմական թե տնտեսական, երկուսն էլ քննարկում են պատժամիջոցների իրագործման հարցը։ Հայաստանում չեն խոսում այն մասին, որ Իրանն են ներթափանցել Արցախի գրավյալ տարածքներից, Մեխակավանից կամ մարդկանց հայտնի Ջաբրայիլից ավելի քան 100 ահաբեկիչներ մտել են Իրան եւ այնտեղ այսօր իրականացնում են տարբեր ապակայունացնող քայլեր։ Ինչ է սա բերելու։ Իհարկե 10-ից այն ժամանակ 10-ից ավել զոհեր կային սահմանին։ Հիմա գուցե դա հասել է 100-ի, ես չգիտեմ, ես այս պահին տեղեկություն չունեմ։ Հիմա պատահական է արդյոք, որ Թուրքիան եւ Ադրբեջանից Թուրքիան ավելի պարբերաբար մեկ ամսվա մեջ արդեն 3 անգամ խոշոր ռազմական զորավարժություն է իրականացնում Իրանի սահմաններին մոտ։ Տեսեք, մի կողմից տարավ Սպարտայի մոտ, դա Իրանի սահմանակից չէ, բայց այդ զորավարժությունը սողացող բերեց, հասցրեց մինչև անմիջապես Իրանի սահմանին, Իրանի հյուսիսային հատվածի կողքը։ Մյուս կողմից հիմա ամսի 16-ին, մարտի 16-ին զորավարժությունը իրականացնելու Քարվաճառի մոտակայքում եւ ինչն է հետաքրքիր, այնպիսի տեղանքում, որտեղ պիտի իրենք տեղակայեն թուրքմեն ահաբեկիչներին, իսկ թուրքմեն ահաբեկիչների համար գլխավոր թշնամին իրանցիները եւ ռուսներն են։ Ինչու են մեր մասնագետները դրա վրա աչք փակում, կամ գուցե մեր իշխանությունները դա լավ չեն պատկերացնում։ Հուշում եմ, երրորդ զորավարժությունը անմիջապես Կարսում եւ այնտեղ այնպիսի պայմաններում էր այդ զորավարժությունը իրականացվում, որը երբ դիտարկում է զորավարժության մարտավարության տեսանկյունից, դա անմիջապես իրանական Արաքսի հովտին համապատասխան այսպեսի մի բան էր, զորավարժություն էր, այսինքն տարածքային առումով։ Ինչ վերաբերում է Զանգեզուրին, սրա գլխավոր խնդիրը Հայաստանի Հանրապետության հարավային, կենտրոնական եւ հարավային շրջանները գravelով իրենց համար ապահովել Իրան մտնելու ճանապարհը, փակել Իրանի հյուսիսային հատվածը։ Երբ փակվի այդ ճանապարհը, Իրանի համար ընդամենը, Իրանը գravelու, Իրանը ծնկի բերելու համար ընդամենը շաբաթներ են պետք, եթե ոչ օրեր։ Այսինքն Իրանը եւս պետք է սա հասկանա, հույս ունեմ, որ հասկանում է։ Իսկ գիտեք, մեզ համար, եթե Աստված մի արածցե, մենք կորցնենք Սյունիքի մարզը, դա կնշանակի Հայաստանի պետականությունը ամբողջությամբ ծնկի բերել։ Այլ հարց է, որ ռուսական տարածաշրջանային շահերին սա իհարկե ձեռնտու չէ, եւ Ալիևի հայտարարությունները անձամբ ես դիտարկում եմ որպես ընդամենը օթոմ կրակոց։ Նպատակ դա իհարկե Էրդողանն էր նրա ականջին փսփսացել, որ այսպիսի հայտարարություն կանայս, եւ այստեղ մենք գործ ենք ունենալու ռուս-թուրքական դիմակայության հետ։ Ինչու եք այդպես համոզված, նաեւ որովհետեւ տեսեք, մարտի 11-ին 12-ին, ինչպես հաղորդում է Կրեմլին մամլոցարարությունը, Վլադիմիր Պուտինը խոսել է Փաշինյանի եւ Ալիևի հետ, ընդգծվել է նոյեմբերի 9-ի պայմանավորվածությունները ի կատարածելու հարցը։ Հիմա դրանց տարածքների հանձման հարցով այդ արդեն ավարտված փուլ է, այսինքն տպավորություն է, որ իրենք խոսում են նոր փուլի մասին, որը կարող է լինել միայն ու միայն Սյունիքը։ Եվ առհասարակ Մարիա Զախարովան ևս ընդգծեց այդ ապաշրջափակման պրոյեկտների, այդ նախագծերի հույժ կարևորությունը։ Ինչու եք դուք վստահ, որ Ռուսաստանը այս հարցով անդիմանում է Թուրքիայում։ Կան նաև այլ կարծիքներ, որ մասնավորապես քաղաքագետ
Հայկ Մարտիրոսյանը ասում է, որ Ռուսաստանը հեռանում է տարածաշրջանից, այն տարածաշրջանից, որ Թուրքիան վերջնականապես հաստատվել է։ Եթե Ռուսաստանը հանկարծ այդպիսի սխալ քայլ անի, դա կնշանակի ռուսական պետականության քայքայում։ Այս տարածաշրջանը Ռուսաստանի համար կյանքի տարածաշրջան է։ Ռուսաստանը այդքան հիմար չի, որ այս տարածաշրջանից հեռանա։ Ավելին, Ռուսաստանը այդքան հիմար չէր, որ բերեր այդքան զորք, միլիարդների զինտեխնիկա կուտակեր Արցախում, Հայաստանի Հանրապետությունում եւ հանկարծ ասի ես հեռանում եմ։ Հետո մեզ մոտ գիտեք տպավորություն կա, որ ռուսները ամենակարող են, ռուսական պետությունը ամենակարող է, նա է որոշում ինչ ուզի այն կանի։ Իրականում այդպես չէ։ Չմոռանանք, որ Ռուսաստանը չկարողացավ թուրքական գործոնին ամբողջությամբ դիմակայել Սիրիայում, աստիճանաբար սողացող պատերազմի միջոցով կարողացավ թուրքերի հախից գալ, այսպես ասած, Սիրիայում որոշակիորեն։ Վստահեք, որ պայմանավորվելով։ Գիտեք, թուրքերը եւ ռուսները, ռուսական թուրքական դիվանագիտությունը եւ քաղաքական գործոնը հետեւյալն է։ Իրենք սիրում են իրար պաշտոնապես, բայց ոչ պաշտոնապես թշնամիներ են։ Եվ մեզ թվում է, մենք միայն նայում ենք երևույթների արտաքին, մակերեսային կողմին, տեսնում ենք, որ Էրդողանը եւ Պուտինը պարբերաբար հանդիպում են, գրկում են իրար եւ այլն, տեսնում ենք Լավրովը եւ Չավուշօղլուն են հանդիպում, հումորներ են անում, քննարկում են Արցախյան հարց։ Այո, բայց արդյոք Ռուսաստանի թեթև ձեռքով Թուրքիան չներգրավեց Ղարաբաղյան հակամարտության քարքավորման փուլում այն ֆոնին, որ Մինսկի խումբ գույություն չունի։ Կարծում եմ ոչ, ինչու, որովհետև դա Ռուսաստանի տարածաշրջանային շահերին ընդհանրապես ձեռնտու չէ։ Տեսեք, Ռուսաստանը այսօր փաստացի կորցրել է Ադրբեջանը։ Ադրբեջան որպես իր ազդեցության գոտի կորցրել է։ Ռուսաստանի համար մեր տարածաշրջանում ազդեցության առումով մնացել է միայն Հայաստանը։ Գորիսի քաղաքապետ Արուշ Արուշանյանը, խոսելով պատերազմի, հնարավոր պատերազմի մասին, ասել էր, որ 26 կիլոմետր տարածքներ են հանձնվել, որոնք եթե չհանձնվեին, ապա մենք պատերազմի ժամանակ շատ ավելի պակաս խոցելի պայմաններում կգտնվեինք։ Հիմա ինչ է կարծում, դրանք ինչ տարածքներին, եթե պատկերացնում եք, թե ինչի մասին է խոսում Արուշանյանը, եւ ինչ է մեզ այս դեպքում սպասվում, լինենք իրատեսի։ Այդ տարածքները իրականում Արուշ Արուշանյանը ճիշտ է ասել, դրանք հիմնականում Սանասարի մոտակայքում գտնվող մեր տարածքներն են, էլի դրանք Հայաստանի Հանրապետության տարածքներն են, որոնք սովետական տարիներին ապօրինաբար, եթե Հայաստանը իրավական միտք ունենա, կարող է դիմել միջազգային դատարան, մի քիչ էլ կարողանա ազգային մտածողությունից ելնելով նաև կաշառել, գիտեք, չծախվող պետություններ չկան, չծախվող գործիչներ չկան այդ միջազգային կոչվող հանրությունում, ինչպես Ադրբեջանն է անում։ Իհարկե կարող է հասնել նրան, որ այդ տարածքները, որոնք իրավամբ պատկանում են Հայաստանի Հանրապետությանը, կարող է վերցնել։ Այդ տարածքները ապահովում են Սյունիքի մարզի լայնությունը, որովհետև մի բան է, դու ունես 43 կիլոմետրանոց տարածք Սյունիքի մարզում լայնությունը, Նախիջևանից մինչև Զանգիլան, մինչև Կովսական։ Այլ բան է, երբ դու ունես 43 կիլոմետր գումարած 26 կիլոմետր, այսինքն ընդհանուր առմամբ դառնում է մոտավորապես 60 կիլոմետր, հա, 59 կիլոմետր։ Բայց դա, ինչպես Նիկոլ Փաշինյանն է ասում, բանավոր փոխմբռնմամբ, որովհետև դա չկար, այդ տարածքը թշնամուն հանձնելու պայմանավորվածությունը չկար նոյեմբերի 9-ի տխրահարճակ փաստաթղթում, բանավոր փոխմբռնմամբ տրվեց թշնամուն։ Իդեպ, այստեղ ուզում եմ մի շեշտադրում անել։ Դուք նկատել եք օրիգինալը, եթե նայել եք այդ նոյեմբերի 9-ի փաստաթղթում, ամեն ինչ տպագրված է, բաց է թողնված ամսաթիվը, գրված է նոյեմբեր եւ տարեթիվ 20 թիվ, բայց նոյեմբերի քանիսին պիտի դա ստորագրվի, ամսաթվի տեղը բաց է թողնված։ Ինչու՞։ Գիտեք, որովհետեւ դա պետք է, դա մտածված բան է, բավական։ Երկու ժամում չի, չէ՞։ Իհարկե երկու ժամում չի։ Երկար ժամանակ։ Մեկը ինձ ասաց, որ բավական երկար նաեւ մտածվել է, թե ինչպես ապահովվի թշնամու 64 հոգանոց այսպես հատուկ ջոկատայինների մուտքը Շուշի, որ շատ բնական երևա դա։ Ինչպես է հնարավոր, ինչպես կազմակերպել, որ
այդ 64 հոգին կարողանան Շուշիում հարմար դիրքավորվեն եւ որտեղ 1000 հոգանոց հայկական կորպուս կար, կարողանան 64 հոգով գրավել 1000 հոգանոց կորպուսով պաշտպանվող Շուշին։ Բնական է, շատ սիրուն ստացվեց, շատ գեղեցիկ ստացվեց։ Հիմա դուք կարող եք ասել, ամոթ ռուսներին դա այդպես արեցին։ Ես ընդամենը կասեմ, ամոթ այն երկրի ղեկավարությանը, որը թույլ տվեց, որ դա այդպես լինի։ Հիմա դա ով արեց։ Այդ դեպքում ինչու էր զարմանում Վլադիմիր Պուտինը Շուշիի անձնական կապակցությամբ։ Մերոնք մեկնաբանում էին ընդդիմությունը, որ տեսեք անգամ Պուտինն է զարմանում եւ ացահայտեց, որ երբեք չի եղել բանակցվող տարածքների ցանկում։ Ես, քանի որ չեմ մասնակցել գաղտնի բանակցություններին, չեմ կարող ասել եղել է թե չի եղել, բայց ես կարող եմ նայել ոչ թե զգացմունքային, մեր եղբայրներն են, մեր քույրերն են, մեր հայրերն ու մայրերն են, այլ պետությունների շահերի տեսանկյունից։ Շուշիի հանձնումը թուրքին Ռուսաստանի համար իր իսկ հենց Ռուսաստանի շահերի, մի կողմ թողնենք Հայաստանի շահերը, Արցախի շահերը, Ռուսաստանի շահերի համար կործանարար է, որովհետև դա ռազմավարական դիրք է։ Թուրքերն ասում են՝ մեր մշակութային քաղաք, մենք ասում ենք՝ մեր մշակութային քաղաք, պարսիկներն ասում են՝ իրենցն է, չէ՞, հիշում եք։ Իրականում Շուշին ռազմավարական դիրք է, ով տիրում է Շուշիին, նա տիրում է ամբողջ Ղարաբաղին։ Ռուսներն այնքան հիմար չեն, որ դա չհասկանան։ Այո, մեզ մոտ կան շատ հիմարներ, բայց չհամարենք էլի ռուսներին այդքան հիմար։ Շուշիի հանձնումը գրեթե չեմ կասկածում, ռուսների պլանների մեջ չէր մտնում։ Այլ հարց է, որ գուցե ինչ որ մի փուլում, գուցե ռուսները հասկացել են, որ այստեղ Հայաստանում ապիկար իշխանություն է եւ իրենք ինչքան էլ օգնեն Հայաստանին, միևնույն է, այստեղ պիտի տանեն Պուտինին նստեցնեն գազելի ամենավերջում, այստեղ պիտի Նիկոլ Փաշինյանն ասի, հարգելի Պուտին, չխառնվես մեր գործերին եւ այլն, այդ ամեն ինչը պարզ էր, մենք տեսանք։ Բայց իրենք գուցե ինչ որ մի փուլում հասկացան, որ պետք է ինչ-որ բան թողնել Ադրբեջանին, որպեսզի կարողանան փրկել ինչ-որ բան։ Բայց Շուշին ռուսների հետ պայմանավորված միտումնավոր կերպով թշնամուն հանձնելը կասկածում եմ։ Լավ, ինչպես նաև պատերազմը առանց փակագծերի ձեր այդ շարքում կարող եք առանձնացնել հիմնական կետերը, որոնք մեզ մոտ այս բոլոր հարցականները ավելի շատ տանում են դեպի վստահություն, որ եղել է դավաճանություն։ Գիտեք, ես երբեք իմ հրապարակումներում հստակ այսպես նշան չեմ դրել, ինչու, որովհետև ես եվս հարցականներ ունեմ, շատ հարցականներ, փաստեր ունեմ, բայց վերջնական պատասխաններ չունեմ։ Ես ինձ համար ունեմ պատասխաններ, տեսեք, ես հիմա կասեմ, դուք կորոշեք ձեզ համար դա հարցական է, թե բացականչական։ Օրինակ, երբ մենք Ստեփանակերտի խոշորագույն, ընդհանրապես Արցախի խոշորագույն էլեկտրական ենթակայաններից մեկի մոտ նկատում ենք օտար մեկին, որը նկարում է, արգելված, մենք այդ մարդուն մեկուսացնում ենք, պարզվում է, որ նա թեպետ լրագրող չի, բայց ներկայանում է լրագրող, թեպետ ունի ինչ-որ փաստաթուղթ, որը ժամկետ անց է, բայց Հայաստանի արտգործնախարարությունից, Արցախի արտգործնախարարությունից ստացել է թույլ տվություն Արցախում հավատարմագիր, Արցախում պատերազմը լուսաբանելու։ Եվ իմանում ենք, որ ԱԳՆ-ին էլ անուններ են տվել կոնկրետ, որ այս մարդիկ կարող են գնալ լուսաբանել։ Հիմա դա համարել ԱԳՆ-ի ամփոփություն, համարել կառավարության կողմից հանցավոր գործունեություն, համարել, չգիտեմ, ես ասացի փաստ։ Փաստ համար 2 այդ աղջկա դեպքը, որը հիմա էլ դեռ շարունակվում է, դեռ Արցախի, արդեն Արցախ է տեղափոխվել գործը, եւ ինձ հրավիրել են Հայաստանի Հանրապետությունում բացատրություն տալու, ես ներկայացրել եմ այն, ինչ տեսել եմ, առանց մեղադրանքների։ Եվ գործը ուղարկել են Արցախ։ Արցախում ինչ տեղի կունենա, Արցախի պատկան մարմինները ինչ կորոշեն, իրենց գործն է։ Բայց փաստը կա։ Փաստ համար 3 դասալիքներին զանգվածաբար կազմակերպված ձևով տեղափոխում էին, հանում էին Արցախից։ Հիմա այդ դասալիքները ինչպես էին
Եվ իդեպ ես դասալիկներից ոմանց հետ խոսում էի, զենքով, մարդիկ զենքով նոր ստացած համազգեստով դուրս էին գալիս, գնում էին Բերձորի մոտակայքում թաքնվում էին, արտակարգ իրավիճակների նախարարության մեքենաներ կային, գնում էին, այս մարդկանց բարձում էին այդ մեքենաները եւ բերում էին Երևան կամ Հայաստանի Հանրապետության մեկ այլ տեղ. Վարորդներին հարցնում էի, ես ինչ եք անում, ասում էին, դե մեզ հրահանգված է, բայց իհարկե պետք է անեին դասալիկների հետ, դասալիկներին ընդամենը հանում էին այնտեղից. Եվ դասալիկ պետք է անեին, որ ճիշտ լիներ։ Նախ ինչու էին այդքան շատ դասալիկներ։ Ես խոսում էի դասալիկներից ոմանց հետ, ասում էին, գիտեք, մարդիկ կան, որոնք գալիս են մոբի անվան տակ, մոբիլիզացիոն ուժերի անվան տակ, մեզ ասում էին, գիտեք, հադրութը ծախած է, փախեք հադրութից, մենք էլ թողեցինք փախանք, ջրականը ծախած է, փախեք ջրականից, կովսականը ծախած է, ովքեր էին այդ մարդիկ, ու որպես կանոն մի 15-20 հոգի էին այդ մարդիկ, բոլոր տեղերում գնում էին, այդ ցեցը գցում էին ու փախնում էին, կամ հադրութի հրամանատարին հադրութը հանձնելուց 2 օր առաջ փոխեցին լեգենդար Շաքարյանին, գեներալ փոխեցին, ուղարկեցին ուրիշտեղի, մինչ այդ հադրութը կանգնած էր ամուր, որևէ թուրք թշնամի չէր կարող մտնել հադրութ, հանեցին, փոխեցին ուրիշտեղ ու բերեցին հադրուտ ինչ-որ մի, չգիտեմ, չեմ ճանաչում այդ հրամանատարին, սպային, որը 2 օր անց թողեց զորքին, փախավ, կարծես ինչ ասում են, մինչև հիմա էլ փախած է, և զորքը մնաց անտեր, այսպես ասաց, առանց ղեկավարի, և զորքը, որը կարող ես ունենալ հրաշալի զորք, բայց եթե չունես հրամանատար, զորքը չի կարող ճիշտ կազմակերպել պաշտպանությունը, և ինչ եղավ, գլխատեցին զորքին, զորքը դարձավ թշնամու թիրախ, մի մասը փախավ, մի մասը հրահանգավորվեց նահանջել, և այլն, և այլն, և հադրութը հանձնվեց։ Հիմա սրանք հարցեր են, փաստեր են, որոնց պատասխանները դուք ես չպիտի տանք, սրա պատասխանները պիտի տան այն մարդիկ, ովքեր ընտրվել են մեր կողմից որպես երկրի անվտանգության երաշխավոր, որպես երկրի իշխանություն։ Իդեպ Արա Սաղաթելյանն էլ ազգային ժողովի աշխատակազմի նախկին ղեկավար, ես հիշում եմ, որ ես հայտարարեց, որ մոբին անպատրաստ ռազմաճակատ էին ուղարկել, ուղղակի քաղաքական ակտիվություն թույլ տալու համար, որ մարդիկ վախի, ցավի ու հուսահատության այս բանում լինի այն ինչ որ։ Ես այստեղ Արա Սաղաթելյանին մի բանով կարող եմ հակադարձել, որ այդ ժամանակ քաղաքական ակտիվություն չկար էլ, ընդդիմությունը ինչով էր զբաղված, այսինքն գնային զոհվ էին այդ մարդիկ, այդ մարդիկ իրականում մոբը որպես կանոն գրեթե Արցախ չի հասել, շատ քիչ մարդ է գնացել, ասենք մենք ունենք կոնկրետ թվեր, չեմ կարող ասել, որպեսի սխալ ինֆորմացիա չտամ, բայց մեծ քանակությամբ, մեծ թվով մոբիլիզացիոն ուժերի ռեսուրսներ, բայց գնացել է դրա 5-10%-ը։ Պատկերացնում եք, հայտարարում է երկրի վարչապետն, ասում է, գիտեք, դուք բոլորդ գնալու եք մեռնեք, չէ՞, մոտավորապես այդպես էր, բանը բայրակթարներն աշխատում են, էսը լինում են, էլ լինում, բայց գնացեք, ջարդեք զինկոմիսարիատների դռները, դուք լավ հիշում եք այդ հայտարարությունները, ես գնացել ջարդել եմ զինկոմիսարիատի դուռը, ինձ չեն թողել, չեն ուղարկել, և ոչ միայն ես, լավ, ես պետք չէի իրենց, կային նոր բանակից եկած մարդիկ, կային շատ ավելի փորձառու մարդիկ, ես փորձառու չեմ, լավ, փորձառուները, ինչու էին մարդիկ ջարդում զինկոմիսարիատների դռները և ասում էին, վեր տվեք ձեր զինգրկույկը և նստեք, հանգիստ նստեք տեղներդ, հանգիստ նստել են տեղները մարդիկ, սպասել են, մինչև մենք պարտվենք, կոչով էր դիմում, հա, ամենուր կոչով էր, բա պետք էր ամենուր կոչով դիմել, պետք էր, բա իհարկե, որ հետո ասի, ես ասել եմ, ես համար մեկ պատասխանատուն եմ, բայց համար մեկ մեղավորն եմ, հիշում եք, հիմա եթե վերադառնանք մեր խոսակցության սկզբին, Hello Trust-ին, ազգային անվտանգության ծառայությունից իմ հարցմանը ի պատասխան, որ Արցախում այս կազմակերպության գործունեության առիթով քրեական գործ է հարուցվել, հաշվի առնելով, որ Սյունիքում ևս նրանք ականաձերծում են արել, կա քրեական գործ, ասացին, որ դա Արցախում է, ինչ կարող եք ասել իսկապակության, ինչ պետք է արվի, ինչի վրա ուշադրություն դարձնել, այսօր ցավոք սրտի Արցախի ողնաշարը ջարդված է, բայց արցախցու ողնաշարը չեն կարող ջարդել,
Այսօր փորձ է արվում, ես գիտեմ, թե որ ուժերի միջոցով, արտաքին, թուրքական, այդ թվում նաև անգլոսաքսոնական ուժերի միջոցով փորձ է արվում մեր ժողովրդի մեջ, հայ ժողովրդի մեջ արցախահայի նկատմամբ թշնամական տրամադրություններ ձևավորել։ Եվ այս իշխանությունն էլ ապիկար ձևով կարծես թե աչք է փակում դրա վրա, եթե ոչ օգնում։ Բայց միևնույն է, արցախցուն կոտրել հնարավոր չի։ Իհարկե, Արցախում կվերականգնեն ամեն ինչ։ Փոքր տարածքում, ինչպես արցախցիներից մեկն ասաց, մենք կծկվել ենք, բայց մենք նորից կբացվենք։ Շատ ավելի լավ կբացվենք։ Եթե նախորդ անգամ, այո, եթե նախորդ անգամ բացվել էր Արցախը մինչև Գետաշեն, Գետաշենը մերը չէր։ Հիմա որ բացվի Գետաշենն էլ մերը կլինի, Գանձակն էլ մերը կլինի, իդեպ եթե Ալիևը նայում է, կարող է ինձ ներառել, չգիտեմ, ինչ են ասում, ֆաշիստների ցանկում, հա, բայց հիմա շատ ավելի ըստ էության հարցին։ Կարծում եմ, որ Արցախը արդեն կվռնդի այդ արտաքին թշնամական ուժերին այնտեղից, որովհետև հիմա նախ եւ առաջ այնտեղ Արցախում շատ ավելի լավ են հասկացել իրենց ով դավաճանեց, իրենց թիկունքից ով խփեց, եւ Արցախում այդ պարազիտների հետ կապված կոնկրետ շատ ավելի արդյունավետ աշխատանք կտարվի։ Hello Trust-ի հետ կապված ինչ կանի ԱԱՑ-ն Արցախի, ես չեմ կարող ասել, ես կապ չունեմ նրանց հետ, հետևաբար իրենցից պետք է ճշտեք։ Կարծում եմ կհանեն նրանց այնտեղից։ Իդեպ ձեր դիտարկման հետ էլ կապված, որ ասացիք կբացվի Արցախը, զսպանակի պես Վիտալի Բալասանյանը ասել էր, որ հնարավոր չէ, որ Արցախը չունենա զինված ուժեր, բայց Ալիևը մեզ սպառնում է եւ Բրունսկեն ցույց տալիս ասելով, որ ինչու պետք է ունենանք նոր պատերազմի պատրաստվում, կկարողանանք մենք ունենալ Արցախում։ Մենք ինչու ենք այդքան լուրջ վերաբերվում Ալիևին։ Ո՞վ է Ալիևը։ Մի շունիկ Թուրքիայի ձեռքում, ո՞վ է Ալիևը։ Հաղթած, հաղթող Ալիևը, կներեք, բայց մենք ստորագրել ենք պարտության պայմանագիր։ Մենք ստորագրել ենք։ Չունենք պարտության պայմանագիր։ Հետո ինչ որ այս մարդիկ հոգով պարտվել են։ Ցույց տվեք ինձ պարտության պայմանագիր։ Նոյեմբերի 9-ի փաստաթուղթը հայտարարություն է կողմերի զինված ուժերի կանգնելու տեղի մասին։ Չկա։ Գիտեք կապիտուլյացիայի պայմանագիրը որն է։ Երբ որ երկու կողմերը ստորագրում են մի փաստաթուղթ, որով կապիտուլյացիա, միջազգային բնորոշում։ Կապիտուլյացիայի դեպքում պարտվող երկրի զորքը հանձնվում է հաղթող երկրի տնօրինմանը։ Հայկական զորքը, Հայաստանի Հանրապետության Արցախի զորքը հանձնվել է արդյոք Ադրբեջանի տնօրինմանը։ Ոչ։ Բա ուր է կապիտուլյացիան։ Ախր մեզ նաև փորձում են այդ առումով մանիպուլացնել։ Մենք չենք պարտվել։ Մենք ունեցել ենք որոշակի ռազմական ձախողումներ։ Ադրբեջանը չի հաղթել։ Ուր է այդ հաղթանակը։ Ինչով է հաղթել։ Եթե հաղթել է, ինչու են Ադրբեջանում ամեն օր միտինգներ անում։ Ինչու է Իլհամ Ալիևի վարկանիշը ընկել մինչև 10%։ Եթե Նիկոլ Փաշինյանի վարկանիշը գոնե 17-18% է ձգում, Իլհամ Ալիևի վարկանիշը իսկի 10% էլ չկա։ Ո՞ր է հաղթող։ Ինչի մարդիկ շարքային ադրբեջանցին չի հասկանում, ինչ եղավ։ Շարքային ադրբեջանցին չի տեսնում, շարքային ադրբեջանցին արդյոք չի հասկանում, որ ինքը կորցրել է 9-12,000 մարդ։ Ադրբեջանում պետական մարմինները, գլխավոր շտաբը նոյեմբերի 10-ին, 11-ին, 12-ին հայտարարում էր, որ իրենք ունեն մինչև 12,000 զոհ։ Հանկարծ նոյեմբերի վերջերին պաշտոնապես հայտարարեցին, չէ, մենք խաբել ենք, 2,100 զոհ է։ Հարյուրավոր անհետ կորածներ ունեն, ավելի շատ, քան մեր։ Հազարավոր զոհեր ունեն։ Ամեն օր մարդիկ Ադրբեջանում սպասում են, որ իրենց երեխաների, իրենց զինվորների դիակները պիտի բերեն։ Մենք միայն մեր մասին ենք մտածում։ Իհարկե մեզ համար մեր մեկ զինվորը արժի թշնամու 20,000 զինվորը։ Ես չեմ փորձում համեմատել, իսկ Աստծո։ Այնինչ մենք կորցրինք, այն մարդկանց, որ մենք կորցրինք, մեզ համար ազգային աղետ է, ողբերգություն, դա անվերականգնելի է։
Բայց մենք միայն մեզ ենք նայում, ասում ենք Ադրբեջանը հաղթեց։ Գլուխը պատին է տվել, չի հաղթել։ Կներեք այս արտահայտության համար։ Բայց մենք պիտի տեսնենք, թե թշնամին ինչ վիճակում է։ Ինչու մենք չենք տեսնում, որ թշնամին կորցրել է իր խոշոր զինտեխնիկայի 73%-ը։ Ալիևը կարող է հիմա հարձակվել վերցնել Սյունիքը, ինքը իրենով։ Շեշտում եմ, Թուրքիայի առանց Թուրքիայի մասնակցության։ Ուր է այնտեղ զենք։ Ասում ենք Ադրբեջանը ավելացրել է իր ռազմական բյուջեն, բա պիտի ավելացնի, որ կարողանա վերականգնի իր կորուստները զենքի։ Հսկայական քանակության զենք է կորցրել։ Եվ մեծամասշտաբ խոշորածավալ, եւ փոքրածավալ։ Ինչպես պիտի կարողանա դա վերականգնել։ Իհարկե ինքը ավելի հեշտ կվերականգնի, որովհետեւ ունի նավթ, որը վերջանում է։ Շնորհակալ եմ նաեւ։ Ես եմ շնորհակալ։ Այս տարի նոյեմբերի 22-ին լրացավ Հայաստանի եւ Թուրքիայի միջև սահմանը որոշող Վուդրո Վիլսոնի իրավարար վճռի 100-ամյակը։ 2021 թվականի այս օրացույցը պարունակում է 12 քարտեզ, որոնք ցույց են տալիս Հայաստանի եւ Թուրքիայի միջև գոյություն ունեցող իրավական սահմանը, Վիլսոնյան սահմանը։ Այս օրագիրն էլ մեկտեղել է այդ վճռին վերաբերող կարևորագույն փաստաթղթերը։ Գնեք օրացույցն ու օրագիրը, իմացեք, որ հասույթի զգալի մասը հատկացվելու է զինվորի տանը։ Իրավոր զինվորի ապակինման ու առողջության